Միանգամայն նոր ներփաճաշակ և հիմնավորապես վերափոխված մշտական ցուցադրությամբ այցելուներին ներկայանում ռուսական արվեստի Երևանյան թանգարանը։ 15 տարի շարունակ նախկին մշտական ցուցադրությունը հանգամանորեն ներկայացնում էր թանգարանի հիմնադիր, ԽՍՀՄ պետական մրցանակի դափնեկիր, խորհրդային բժշկության մեծանուն ներկայացուցիչ պրոֆեսոր Արամ Աբրահամյանի անձնական հավաքածուն։ Այս տարի Աբրահամյանի 125-ամյակի հոբելյանական միջոցառումների թվում առաջիններից մեկը նոր մշտական ցուցադրության ստեղծումն էր։ Ծրագիրն իրականացրել են Տրետյակովյան պատկերասրահի փորձառու գործընկերների հետ գործակցությամբ։ Հիմնավորապես փոխել են նախկին հայեցակարգը, նաև նոր սրահներ են ձևավորել։ Մենք նոր մոտեցումներ ենք դրսևորել և ներկայացնում ենք մի նոր ցուցասրահ, որը նախկինում եղել է, նորից վերականգնվեց։ Դա թատերական ձևավորումների և ձևավորման արվեստին նվիրված սրահն է, թատերական, այսպես ասած, ձևավորումների սրահն է, որը բնորոշ էր տվյալ շրջանի հեղինակներին։ Ինչպես գիտենք, այս շրջանի հեղինակները, որ բազմաֆունկցիոնալ էին, բազմաֆպրոֆիլ էին, նրանք և նկարիչներ էին, և դեկորատորներ էին, և թատերական բեմանկարիչներ էին, և մենք այս մեր փոքրիկ ցուցասրահում ներկայացնում ենք նաև մեր հեղինակների այս ուղղվածությունը ևս։ Թանգարանը ներկայացնում է ռուսական կերպարվեստի պատմության ամենահետաքրքիր շրջաններից մեկը՝ 19-րդ դարի վերջից մինչև 20-րդ դարասկզբի 30-ականները։ Հեղինակներին դասակարգելով, ըստ հայտնի ռուսական գեղարվեստական միությունների արվեստի աշխարհ, երկնագույն վարդ Բուբնովի Վալետ, ռուս նկարիչների միություն, բայց նախկին ցուցադրությունը թարմ հայացքի և նոր մոտեցումների կարիք ուներ, մանավանդ որ նախագծի իրականացմանը աջակցեցին ռուսական արվեստի սիրահարները, որոնք նաև նորովի են բացահայտել Հայաստանը։ Есть базис в этой стране, есть институт семьи, институт религии. Այս երկրում հիմք կա, ընտանիքի և կրոնի ինստիտուտները, որոնց վրա է հիմնվում մշակույթը։ Կուզենայինք, որ այս թանգարանը դառնար ձգողականության և հոգևոր վերածննդի կենտրոն։ Այս թանգարանը զարմանալի մարդկանց հոգատար ձեռքերում է։ Սա նաև մեր երազանքի իրականացումն է, երազանք հրաշալի մի աշխարհի մասին, որում խնամքով փայփայում են մեր նախնիների փոխանցած արժեքները։ Նոր ցուցադրությունն իր առանցքում ունենալով Աբրահամյանի հավաքածուի գլուխգործոցները ներկայացնում է նաև նախկինում ֆոնդային հավաքածուներում պահվող մոտ 4 տասնյակ ցուցանմուշներ, որոնք թարմ շունչ և նոր դիմագիծ են հաղորդում ցուցադրական հայեցակարգին։ Այո, առանցքային նկարները պահպանվել են, որովհետև դրանք Աբրահամյանի հավաքածուի գլուխգործոցներն են, բայց մենք նոր նկարներ ենք բերել ֆոնդապահոցներից, որոնք երբևիցե չեն ցուցադրվել։ Ի դեպ, Երևանի ռուս բնակիչների թվի կտրուկաչը ներազդել է նաև թանգարանի հաճախելիության ցուցանիշի վրա, 3000-ով ավելացնելով այցելությունների քանակը, իսկ պրոֆեսոր Աբրահամյանի հոբելյանական միջոցառումները կեսրափակվեն 2024-ին Մոսկվայում, որտեղ Տրետյակովյան պատկերասրահում մարտին կբացվի նրան նվիրված մեծ ցուցահանդես։ Նունե Ալեքսանյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։